Սեռական հարաբերության ժամանակ ես շատ շուտ եմ հանգստանում, ընկերուհիս էլ արդեն չի ուզում ինձ հետ սեքսով զբաղվել։ Ինչ խորհուրդ կտաք։ Ձեր նշած խնդիրը կոչվում է վաղաժամ սերմնաժայթքում։ Այն ունի իր տեսակները, պատճառները, ախտորոշման եւ բուժման մեթոդները։ Սովորաբար, եթե տղամարդու մոտ սերմնաժայթքումը շուտ է տեղի ունենում, ապա կինը, առավել եւս եթե սեռական կյանքի փորձ չունի, դժվարությամբ է հասնում օրգազմի կամ էլ հաճախ չի հասնում, որը կնոջ համար իհարկե խնդիր է։ Որպեսզի այս խնդիրը լուծում ունենա, անհրաժեշտ է պարզել վաղաժամ սերմնաժայթքման պատճառները, որոնք շատ են, թե հոգեբանական պատճառներ կան, թե օրգանական։ Ուստի, որպեսզի ձեր խնդիրը լիարժեք օգնություն եւ լուծում ունենա, ապա խորհուրդ կտամ իհարկե առաջին հերթին բուն պատճառը գտնել։ Իսկ դրա համար իհարկե պետք է անցնել սեքսոլոգիական հետազոտություն, պարզել պատճառը վաղաժամ սերմնաժայթքման, ստանալ համապատասխան բուժում, որից հետո իհարկե սեռական ակտի տևողությունը աստիճանաբար կերկարի։